Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը ժամանել է Երևան։ Լավրովը Հայաստանը եկել Անկարայից, որտեղ բանակցություններ էր իրականացրել Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի հետ։ Հունիսի 9-ին ակնկալվում են Լավրովի բանակցությունները Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի, ինչպես նաև հանդիպումները Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի նախագահ Վահագն Խաչատրյանի հետ։ Երևանում Լավրովը մասնակցելու է ՀԱՊԿ արտգործնախարարների խորհրդի նիստին։ Եվրոպական միությունը չափազանց կարևորում եւ աջակցում է ժողովրդավարական կառավարման համակարգի բարեփոխումներն իրավունքի գերիշխանության հաստատումը խտրականության դեմ պայքարը Հայաստանում։ Դատական իշխանությունը որպես ժողովրդավարության երաշխավոր խորհրդաժողովի ժամանակ այս մասին ասել է Հայաստանի Հանրապետությունում Եվրամիության դեսպան Անդրեա Վիկտորինը։ Մենք մշտապես աջակցել ենք արդարադատության ոլորտում բարեփոխումների իրականացմանը, ինչի նպատակով երկարաժամկետ ու կարճաժամկետ աջակցություն ենք տրամադրել։ Մենք բարձր ենք գնահատում այն ջանքերը, որ Հայաստանը վերջին տարիներին գործադրել է ժողովրդավարական գործընթացների առումով, ընդգծել է Վիկտորինը։ Հայաստանը բազմաթիվ մարտահրավերների առջև է կանգնած եւ մենք շատ տպավորված ենք, որ իշխանությունները պատրաստակամորեն շարունակում են ընդհանալ բարեփոխումների ուղիով։ Մենք ուշի ուշով հետևում ենք երկրում ներքաղաղական իրավիճակին եւ բողոքի ցույցերին, բոլոր կողմերին մեկ ուղերձենք փոխանցում նվազեցնել նարող իրավիճակը։ Շատ կարեւոր է, որպեսզի մարդիկ կարողանան ազատ բարձրաձայնել իրենց կարծիքը, իսկ իրավապահ մարմիններն ու ոստիկանական ուժերը պետք է ձեռն պահմնան բիրտ ուժի գործադրումից, նշել է Վիկտորինը։ Համաշխարհային բանկը Հայաստանի համար 2022 թվականին կանխատեսում է 3.5% տնտեսական աճ, իսկ 2023-ին 4.6%։ Հրապարակվել է Համաշխարհային բանկի գլոբալ տնտեսական հեռանկարներ զեկույցը։ Համաշխարհային բանկի գլոբալ տնտեսական հեռանկարներ հունիսյան զեկույցը կանխատեսում է, որ Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի տարածաշրջանի տնտեսությունը 2022 թվականին կնվազի մոտ 3% հաշվի առնելով Ուկրաինայում ընթացող պատերազմը և դրա հետևանքները։ Հայաստանի Հանրապետության 4-րդ նախագահ Արմեն Սարգսյանը ցավակցություն է հայտնել ԵՊՀ նախկին ռեկտոր Արամ Սիմոնյանի մահվան կապակցությամբ։ Փորձավեմ ապրում իմ համալսարանական վաղի մի գործընկեր գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ Հայաստանի Հանրապետության գիտության վաստակավոր գործիչ Արամ Սիմոնյանի մահվան կապակցությամբ։ Պրոֆեսոր Արամ Սիմոնյանն իսկական գիտնական էր, գիտական մեծ վաստակով պատմագիտության և հատկապես հայագիտության ոլորտում կրտսեր գիտաշխատողից մինչև Երևանի պետհամալսարանի ռեկտոր, ԵՊՀ հայագիտական հետազոտությունների ինստիտուտի տնօրեն։ Նա մտավորական էր մտածելակերպի սեփական դրսևորումով ու արտահայտչականությամբ։ Արամ Սիմոնյանը շուրջը համախմբելու ձիրքով ոշտված անհատականություններ, Սյունիքի համու հոտով և շրջապատը հարստացնելու իրահատուկ շնորհքով։ Ցավակցությունս եմ հայտնում Արամ Սիմոնյանի ընտանիքին, հարազատներին ու մերձավորներին։ Արևմուտքը փորձում է Ռուսաստանի համար ձեռակեր դեֆոլտ կազմակերպել, օբյեկտիվորեն բացարձակապես ոչ մի հիմք չկա դրա համար, այդ մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Արևմուտքն իսկապես Ռուսաստանին մղում է դեֆոլտի, բայց այստեղ հնարավոր է անընդհատ վերապահումներ անել արեստական դեֆոլտի, դա ձեռակեր դեֆոլտ է, որովհետև դեֆոլտի համար ոչ մի հիմք չկա Ռուսաստանի Դաշնությունում, ընդ որում բացարձակապես, ասել է Պեսկովը։ Գևորգ Ղազարյանը պաշտոնապես տեղափոխվեց Արարատ, Արմենիա, այս մասին տեղեկացնում է Երևանյան ակումբի մամուլի ծառայությունը։ Ղազարյանի վերջին ակումբը Փյունիկն էր, որտեղ 34-ամյա ֆուտբոլիստը նախորդ մրցաշրջանում մասնակցելով 17 հանդիպման դարձել էր 3 գոլի և 1 արդյունաբետ փոխանցման հեղինակ։